Կա բաշան մզանա։ Ոչ մի չի կատարվում, մեր քուսակցության նախագահի հետ քուսակցության հանրապետական խմբակցությունը հանդիպում է, որը պարբերաբար ամեն։ Ինչ հարցերն ասել։ Քուսակցական ներկայացուցիչ։ Ընտրական նորից։ Նաև ընտրական նորից։ Ինչ։ Սկզբանին արվածել, ֆաշիզմ դեսան հարցերը։ Ասում քուսակցական ներկայացուցիչական խնդիրներ։ Բայց Հովհաննես Սահակյանը ասաց կազմակերպչական։ Նախագիծը որ դարձավ հասել ապահովել հանրապետական խոսակցությունը դա դարձել է քնթու առարկան, ասելով քննարկման առաջ։ Ոչ, այսօրվա քնթու առարկան եղել է ներկուսակցական։ Չէ, դա էլ չէ, չէ կարողացել ապահովել։ Պարլամենտական աշխատանք է, այնպես չի որ։ Հանրապետականը չունեցավ այնքան ձայն, որ տապալվեր, ինչպես լինում էր։ Նախ չի տապալվել, չի անցել։ Տապալվելը մի մասի գմեր գործիքները չմասնակցեցին քվեարկության, բոյկոտեցին։ Հիմա ի՞նչ դրամասին ի՞նչ է գուցում։ Դա քննարկվել, ինչ ասում է հապակցած ես այդ։ Ես ձեզ պատմում չասեմ, ասում ծերսակցիան մեր քուսակցության նախագահն է, եւ մենք պարոն նախագահի հետ քննարկել ենք ներքուսակցական ներկայացական հարցը։ Իսկ հանդես դարձրեք Հերմինե Նախդա։ Եթե հատուկ ասումնի դրվածն է, ես իմ օգնականի կոնտրոլը ձեզ կդերեկացնեմ, ասումնի կդնենք, ասումնի չեն դնում։ Իսկ ազգային ժողովի միջոցով վաճառ, ազգային ժողովի կապված ես միշտապես հասանելի եմ եւ այսօր արդեն մի քանի անգամ դես հարցազրույց տվել եմ։ Խաչ հարմատանը վաղը գործադիր մարմնի նիստ լինելու է։ Ինչով է պայմանված այսօր հրատապ մի օր առաջ։ Որովհետեւ միշտ գործադիր մարմնի անդամները 17-18 հոգի են։ Եվ բնականաբար անհրաժեշտություն կա, որպեսզի պարբերաբար քուսակցության նախագահ հանդիպի նաեւ պատգամավորական խմբակցության։ Պարոն Շարմազանը, Կարեն Կարապետյանի հայտարարությանը ծանոթ եք։ Ասում է երեխաների հաշվին, ուրիշի երեխաների հաշվին։ Իսկ պարոն Շարմազանը անդրադարձ եղել է Հերմինե Նախդալյանի հայտարարությանը։ Որ տարածքները Հերմինե Նախդալյանը այսօր հանդես է եկել հայտարարությամբ։ Գրեթե նույնն է կրկնել։ Ասում Հերմինե Նախդալյանը ոնց է գրեթե նույնը կրկնել։ Ես վերնագիրն եմ կարտացի, գրածը ամեն ինչ պետք է որոշի Ստեփանակերտը։ Իսկ պարոն Շարմազանը